multivitamin nervo acetico e vai. Vai, vai, vai. E ninche na nella. E le anche. Vai, vai, vai. E ninche na nella. E le anche. Vari Eleco Vitamin Club. Vari Eleco. Կարգին մուլտիվելներ եւ մեկ շտապում եք ներկայացնել առաջին մուլտիվիտամինը եւ այսպես առաջին իրավիճակը փողոցում։ Բարի օր, ախպերս։ Բարի օր։ Արես եմ բանում։ Ախպերս։ Մաքուր շվեցարական ժամացավ։ Հա։ Իրա մայր ռեմենը վրեն։ Ցիֆերբլատը իրան նա քշերն է լուսա։ Ժամիտակ նայ տոշնի իր գալագրամենա ոչ մի ֆալշիվի բան չկա ախպերս ու քայլելուց է ինքս էս լարվում հասկանում ես ինքը արժի 20000 դոլար ախպերս անգեր ջան չեմ ուզում ի՞նչ ես ուզում անգեր ջան չեմ ծախում գլուխ եմ գովում այո ախպերս Այո դիրավիճակ ուրեմն պատկերացրեք Շատ online աղջիկը ռեստորանում։ Check-in ի ռեստորանում։ Մատուցող։ Ահա լսում եմ։ Ինձ միաց Ժուլիեն բերեք։ Շատ բարի։ Check-in։ Խնդրեմ։ Գնաց Facebook, Instagram, Վկոնտակտե, իմ Ժուլիենը, մոյ Ժուլիեն, մայ Ժուլիեն։ Ահա։ Ահա դուտելուց։ Գնացի դեկտեմ Facebook, Instagram կոնտակտիա։ Մատուցող։ Այո։ Մատուցող։ Միաթ եկեք էլի։ Միաթ խնդրում եմ էլի։ Միաթ ինձ Ժուլիենը նկարելուց նկարեք էլի։ Շատ լավ։ Ուղարկեք ու tag արեք էլի համ Facebook-ում, համ կոնտակտիում, համ Instagram-ում, մեկ էլ հաշիվը բերեք։ Բայց դուք բան չեք գերե, ի՞նչ հաշիվ։ Ես չէ եկել, ուտե ես եկել այն կարգայի։ Շարունակ մեկ մուլտիների շարքը եւ այսպես պատկերացրեք դեպք քեֆի ժամանակ։ Բարձացա լկտի։ Գորեկ ջան, լկտի չեն, ջեբ գիրեմ, ցավը դարավել։ Իրավիճակ տնտեսական խանութում։ Բարի օր ձեզ։ Բարի օր ձեզ։ Գորեկ ջան, ինձ մի հատ լվսկի փոշի այն չտու։ Ներեցեք ինչ ֆիրմայի։ Հանը շատ գիտեմ է դիկաննիկ բդիմանն, մենք ու կաննիկի գործերի մեջ չենք խառնվում, մի բան դու էլ են լավերից։ Լավ, սա արել։ Հա, մեկ էլ ինչ էր, մաստիչկա, հա, մաստիկա։ Մետը մայ շատ գիտեմ է դիկաննիկը սանը, մենք ու գիմանը, մի բան դու էլ իմ լավ, մի բան դու։ Լավ, բլիստյանկը։ Հա, մեկ էլ բանը դուր, ամանի հեղուկ դու մի հատ։ Չէ, չէ, ֆերի չէ, նաշդարը դու։ Նաշդար, բայց ի՞նչ իմացաք։ Ամանների իմ վրա եմ։ Հաջորդ իրավիճակը պատկերացրեք դեպք Կոլումբիայի։ Ես քո նա ախպերս։ Ախպեր։ Դե մի հատ քաշի անցնեմ։ Անցի ախպեր։ Հաջորդ իրավիճակը ոստիկանությունում։ Բայց ես պարոն ոստիկան, այսօր ինձ 9 անգամ բրդաբանել են դաշնաձևով։ Պարոն ոստիկան, դուք հասկանում եք, ինձ 9 անգամ բրդաբանել են խնդրեմ մի բան արեք, ինձ օգնեք խնդրեմ պարոն ոստիկան, դուք հասկանում եք, ինձ 9 անգամ դաշնաձևով բրդաբանել են։
ոնց ինչ անենք, դուրը փագի կլորացնենք, սարքենք 10. Շարունակվեք հաջորդ մուլսի համար բեմ եք հրավիրում մեր տղաներին եւ այսպես Շնորհակալություն, շնորհակալություն Դեպք փողոցում Մարկուր ջան, Գուրիկ ջան, ցավը տան, Ձյաձ ջան, վամպիր բրինյոնի, ցավը տան Աղբերս, ընկեր ջան, մորքու ջան, ցավները տանեմ։ Մատը տեղ ուշադիր եղեք, մարջիկա մյա չի շիկանեմ, էլ է ցավ։ Բրավո տղեք։ Շնորհակալություն, մուլտուն էլ այսքան է, ձեզ է դել Վաչե, Տիկոյ և Արմուշը։